Ես այս մրցանակները 2010 թվականն էի սպասում, բայց էլի չհուսախապվեցի, չհուսահատվեցի, և ամենակարևորը, որին ինձ գնահատեցին, իմ աշխատանքը գնահատեցին, դրա ինձ առավել բան կյանքում չկա ինձ համար, և ասեմ, որ կյանքում մրցանակները այդքան իմ կյանքում դեր չունեն, որտեղ կային այլ ինձ համար ուրիշ արժեքներ, ուղղակի պետք է միշտ աշխատես, սիրես քո գործը, անկախ ամեն ինչից, կստանաս մրցանակներ թե ոչ, ես ունեմ բազմաթիվ մրցանակներ, շատ-շատ, ու սա առաջինը չի, վերջինը չի, ուղղակի շատ ուրախ եմ այս մրցանակների համար. Դե գիտեք, երկուսն էլ դուր է եկել, ուղղակի սա արդեն որ քո հողի վրա ես ստանում, քո հայրենի հողում, ավելի ապարտավորեցնում, նա էլ Մոսկվայում եմ ստացել, բնականաբար երկուսն էլ ինձ համար առավել են, չեմ կարող կիսել, թանկ են ինձ համար մի խոսքով երկու մրցանակն էլ։ Ինձ համար լավագույն երգիչ երգչուհին տարվա երգչուհիները չեն, այսինքն եթե երգիչը կամ երգչուհին լավն է, ինքը հավերժ լավն է, այսինքն բոլոր տարիների երգ, այնց ինչ-որ կոնկրետ ես չեմ ընդունում, որ ասում են տարվա երգիչ կամ երգչուհի, միգուցե աշխատանքների համար են գնահատում, բայց լինում է դեպքեր, որ աշխատանքներ շատ չեն անում, բայց տալիս են երգիչ երգչուհին, չէ, ինքներդ գիտեք, միգուցե տաղանդի համար, որ դեպքն է, չգիտեմ, եղել է այդպես դեպքեր, շատ-շատ է եղել, դրա համար ես մի օր հարց տվեցի, ասեցի, դուք գնահատում եք տաղանդը, թե աշխատասիրությունը, չկարողացան պատասխանել, որովհետև երկուսն է ինձ համար առավել է, առաջնահերթը տաղանդը ձայնը, հետո արդեն աշխատասիրությունը։ Գիտեք ինչ, ես Էրիկին շատ-շատ սիրում եմ, գնահատում եմ նրա երգերը, արվեստին, ինձ շատ լավ տղայանա ու ինձ մոտ ընկերա, բայց ես անցյալ տարի միշտ նշել եմ Մհերի անունը, հիմա սա անկեղծ ասում ենք, եկել եմ հյուր, բնականա պետք է ճիշտ խոսեմ, ես նշել եմ Մհերի անունը ինչի, որովհետև ինքը միշտ աշխատում է շատ լավ, եթե աշխատանքով են գնահատում ու ունի շատ լավ վոկալ, դրա համար ես այն ժամանակ եմ նշել իր անունը ու չեմ հերքում հիմա, ես նրան էլ էի տեսնում, բայց Էրիկի բախտը շատ բերեց, ասեմ ինչու, որովհետև 2011-ին ինքը արժանացավ հանդիսատեսի համակրանքին, չէ, նորալիք մրցույթում, շատ ուրախ եմ դրա համար, բայց իր բախտը այն նրանով բերեց ու շատ ողջունել էր, ես սրտանց ուրախ եմ, որ իրան ավելի շատ շուտ տվեցին այդ իր մրցանակը, քան ինձ 2 տարի հետո, բայց նրան ավելի շուտ։ Արտասահմանյան երգչուհիներին շատ-շատ եմ երգիչ են առհասարակ գնահատում, նրանց մակարդակով երգերը, նրանց ամեն ինչը, նրանք ինչ այնպիսին կան, ինչպիսին կան, նրանց ձևականություններ ընդհանրապես չունեն, ես սիրում եմ, չգիտեմ, ինչ-որ մեկին չեմ ուզում նմանվել, ես չեմ նմանվում, գիտեք, բայց ձգտումը ամեն դեպքում կա, որտև մեծացել եմ լավ երաժշտության տակ, այսինքն ես լավ մակարդակով երգեր եմ միշտ լսել, իմ ընտանի… Այո, ես շատ սիրում եմ, այլ եմ սիրում, այսինքն Միտնի Հյուստոնին, շատ-շատ, ինձ համար 12 տարեկան ես նրան սիրել եմ շատ Ջեքսոնին, Մայքլ, ու Ռիջինա Բել, Ռիչարդս, այդպիսի հզոր դեմքերի եմ սիրում։ Իմ մրցանակից ես միայն կարող եմ պատմել, որ ես շատ ինձ համար անսպասել էր ու շատ հաճելի շնորհակալական մի ձև էր, որի համար ցանկացած երգիչ, ցանկացած արվեստագետ իր աշխատանքի վերջում ակնկալում ու սպասում է գնահատանքին, այդ գնահատանքին, այո, սա ինձ թվում է ամենամեծ գնահատանքի տարբերակներից մեկն էր, որը կարող էր լինել այս տարի իմ համար, ես շատ շնորհակալ եմ, շատ շոյված, շատ զգացված եմ, հենց նման բաներն են, որ ուժ են տալի երկիչներին, կատարողներին, որպեսզի նրանք ստեղծագործեն, շարունակել իրենց գործը ավելի ուրումն աշխատանքով և ավելի վստահ։ Փորձը ցույց է տալիս, որ դրսում շատ անգամ ավելի շատ են գնահատվել մենք, այսինքն առհասարակ մեր երկիչներին դրսում ավելի շատ են գնահատել, քան այստեղ, կան շատ երկիչ երգչուհիներ, ովքեր ունեն բազում մրցանակներ դրսում, այստեղ տենց էլ չունեցան ոչ մի հատ, միանշանակ շատ հաճելի է այնտեղի մրցանակները ստանալ, շատ ավելի բարդ է դրսում ինչ-որ կայանալ, ինչ-որ բան ասել և դիմացը մի բան ստանալ, բայց երբ քո երկրում են սկսում քեզ գնահատել ու կարծում են, որ դու ամենալավն ես նրանց համար, այդ ինձ թվում է ամենաթանկ մրցանակն է, ամեն դեպքում ինձ համար կոնկրետ այստեղ ստանալը չեմ համեմատի, շատ տարբեր են մրցանակները, բայց այս մրցանակը ևս իմ համար շատ կարևոր է, շատ թանկ ու ես ուրախ եմ, որ տենց էր ավել։
Շատ դեպքերում այստեղ երկում ենք նույն երկու աստղա, նույն, չգիտեմ, 10 plus 10 միմինո հազարակ պրոյեկտա, որտեղ կենթանի դուրս են գալիս երկում ենք, մարդիկ տեսնում են, որ դու երկում ես, բայց միջազգային մրցույթներում նոր հասկանում են, որ դու լավ ես. Լավ ես երկել ու։ Այսինքն այստեղ երկածը հեչ, բայց այնտեղ երկածից իրանք որոշում են, որ դու ամեն դեպքում լավ երկիչ ես։ Միանշանակ միջազգային մրցույթները հենց փաստում են նրանց, որ ժողովուրդը ավելի հասկանում է ու սկսում է գնահատել, մեր երկրում ամեն դեպքում տենց է դասավորվել, որ միջազգային մրցույթներից հետո ավելի շատ ենք ես ընդունում ու գնահատում։ Պասվում է տեսահոլովակ, որ երկ արդեն ընտրված է, երկ արդեն գիտենք ինչ լինելու և այլն, պասվում է տեսահոլովակ, ավելի ճիշտ տեսահոլովակներ են սպասվում, դե հիմա համերգային բանի մեջ ենք, շրջանի մեջ ենք, տարբեր ռայոններում, Հայաստանի շրջաններում համերգների ենք մեկնում, բոլոր երկիչները, գիտեք պատճառները, այո, կոնկրետ հիմա հանրապետական կուսակցության հետ, բայց դա մեզ համար համերգ է, բոլոր եթեր մեկնում ենք։ Կոնկրետ ես չկամ, ոչ, չէ, այսինքն ոչ եղել առաջարկ, ոչ էլ մասնակցել եմ, չգիտեմ ինչու, կմասնակցեմ, անխնդիր բոլորի համար եմ երգում, կոնկրետ ինչ-որ մի կուսակցության մեջ չեմ, մեր գործը երգ, հա, Էրիկի կուսակցությունից եմ, մեր գործը երգելն է ու մի գուցե փող աշխատելն էլ, չէ, ինչու ոչ։ Միանշանակ առաջնորդում ենք, մենք առաջնորդում ենք մեր գործում ժողովրդին։ Ես փորձում եմ իմ ժողովրդին առաջնորդել իմ գործի մեջ։ Ես փորձում եմ իմ երաժշտությունը մատուցել, դրանով ցույց տալ, թե որն է ճիշտ, որն է սխալ։ Փորձում եմ այնպես անել, որ այն ռաբիս, այն վատ երաժշտությունը, որ այսօր եթերում ցավոք սրտի կա, մենք էլ ենք լսում, բոլորս էլ լսում ենք, ամեն ինչ ունի իր տեղը, որը այսօր եթերում կա, չնչի։ Փորձում եմ յուրաքանչյուր ամենավատ տեխնիկայով զինված համերգին երգել կենթանի, որովհետև մարդիկ կարոտ են արդեն կենթանի, հնչողությանը ամոթ է արդեն դուրս գալ ու երգել ֆանագրամա կոչվածը։ Մենք գնում ենք համերգին, իսկ համերգի ընթացքում ով պետք է նայել քարոզում է, այսինքն մենք գնում ենք ինքը իր գործն անում, մենք յուրաքանչյուրս մեր գործն ենք անում, այսինքն եթե դուք գաք մեր համերգին, մենք չենք ասում, սենց ինչ-որ բան, կոնկրետ համերգներ ու